Հրապարակել ավտոմեքենաների մաքսազերծման արժեքները։ Այս պահանջով հունիսի 17-ին ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը դիմել է կառավարությանը, առաջարկելով սեղմ ժամկետներում ստեղծել ավտոմեքենաների մաքսազերծման արժեքների եւ այդ արժեքի վրա ազդող գործոնների համացանցով հասանելի տվյալների շտեմարան, որի միջոցով քաղաքացիները կարողանան հստակ որոշել համապատասխան մեքենայի համար վճարման ենթակա մաքսազերծման գինը։ Հնարավորություն կա ամեն դեպքում, երբ որ ինչ-որ process թափանցիկ չի, հնարավորություն կա այդ ոչ թափանցիկ իրավիճակում, հա, տարբեր լծակներ կիրառելով կոռուպցիոն ռիսկերը դարձնել կոռուպցիոն մեխանիզմներ։ Կոռուպցիոն ռիսկը դա ոչ թափանցիկ ընդհացակարգն է, որտեղ ռիսկ կա, բայց կարող լինել կոռուպցիա ոչ թափանցիկ ընդհացակարգում, կարող չլինել։ Մենք ասում ենք հետևյալը, որ եթե կա ցանկություն բնականաբար կոռուպցիայի դեմ պայքարելու, ուրեմն պետք է դա լինի թափանցիկ, եւ ես առաջարկել եմ, որ լինի էլեկտրոնային համակարգ կայքում տեղադրված, հա, եւ այդ բազայի միջոցով քաղաքացին կարողանա կանխատեսել եւ հասկանալ, թե այսինչ մոդելի, այսինչ ավտոմեքենան, եթե ինքը ներմուծի, որքան գումար պետք է մաքսազերծման համար վճարի։ Պատգամավորն ընդգծում է մաքսային արժեքի որոշման ժամանակ հաշվի չեն առնվում ներկրողի կողմից ներկայացվող փաստաթղթերը, որոնցում հստակ նշված է տվյալ երկրից մեքենայի ձեռք բերման արժեքը։ Սա, ես կարծում եմ, ծնում է կոռուպցիոն ռիսկեր, եւ ինչու ենք հենց մեքենաների վրա կենտրոնացել, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այս խնդրին շատ են բախվում, սա հետ կապված շատ են բարձրաձայնում, որ պրոբլեմներ կան, եւ օրինակ եթե խողովակ բերելը Հայաստան լիներ, ներմուծելը Հայաստան լիներ նման տարածում գտնված բան, հա, մենք նաեւ կարաչարկենք օրինակ խողովակների չափերով, երկարություններով, մետաղի տեսակով, հա, տեղադրեք, դա էլ իմանանք, կանխատեսելի լինի։ Բայց քանի որ մեր քաղաքացիները ավելի շատ բախվում են այս խնդրին մեքենաների ներմուծման հետ կապված, մենք ասում ենք գոնե եկեք առաջինը մեքենաների ներմուծման հետ կապված մաքսային մեր կանոնակարգումները, գները, այդ ամեն ինչը դարձնենք թափանցիկ եւ կանխատեսելի։ Դուրս մեր գրպանից նախաձեռնության անդամ Արման Սուլեյմանյանի դիտակմամբ մաքսազերծման թիվ 1 խնդիրը խաղի կանոնների բացակայությունն է։ Ցանկացած ապրանք տվյալ պարագայում մեքենա պարտավոր է ըստ իր մագնիշի ունենալ ողջամիտ գին։ Այդ գինը ովքեր եւ ինչպես պետք է որոշեն, ես դժվարանում եմ ասել, բայց կարծում եմ այժմյան աշխարհում կան միջազգային ինչ-որ ստանդարտներ, հա, որ ասենք Mitsubishi Pajero մեքենան պետք է արժենա $3,500։ Բայց խնդիրը նույնիսկ այստեղ չի, խնդիրը այնտեղ է, որ քաղաքացին ներմուծելիս մեքենան տեղյակ չէ, թե արդյունքում որքանն է վճարելու։ Սա նշանակում է, որ կոռուպցիան այն գլխից, ժողովրդի լեզվով ասած, ինչ որ խելացի մարդիկ մտածել են եւ իրենց համար մանևրելու տեղ են թողել։ Քաղաքացին ներմուծում է մեքենա, մաքսատան աշխատակիցները պահանջում են չհիմնավորված ինչ որ չափի գումար եւ ավելորդ քաշքշուկից խուսափելու համար ու իավագիտակցության ցածր մակարդակի պատճառով գործում է ավանդական կոռուպցիոն մեխանիզմը։ Եվ այստեղ թույլ տվեք օգտագործել այդ բառը, մաքսատան բորենիները սկսում են խաղը խաղալ, այսինքն եղբայր, դե այսքան դոլար կտաս, սենց կձևակերպենք, եթե մեր եղբայրն ես, որպես խփած մեքենա կձևակերպենք, վայ քո համարանիշը լավ չի երևում սերիան շարժիչի, իսկ դա նշանակում է, որ ես պետք է ընդհանուր թափքի սերիան քո շարժիչին կցեմ, իսկ սա եւս 50,000 կամ 100,000 դրամի մասին է խոսքը։ Այսինքն մարդկանց հիմար վիճակի մեջ են հայտնաբերում ամեն անգամ, եւ հաշվի առնելով իրավական շատ ցածր մակարդակը, պարզապես օգտվում են այս թալանի սխեմայով։ Չեմ վախենում ասել այդ բառը, սա մի փոքրիկ իդեալական մշակված մաֆիա է, որի հաղթական խաղակարտը հետեւյալն է. եղբայր, դու պետության դեմ ես ուզում գնալ, այսինքն այդ մարդիկ ներկայանում են որպես պետության ներկայացուցիչներ, եւ նրանք ըստ էության առաջի պետական մարմինն են, ում հանդիպում է մարդ, եւ երբ ուզում է մուտք գործել Հայաստանի Հանրապետություն։ Սուլայմանյանը նկատում է, խնդրի լուծումը թաքնված է ոչ թե ցածր կամ միջին, այլ իշխանության բարձր օղակներում։ Արթուր Հովանեսյան, Նարեկ Բարսեղյան, Առաջին հրատվական։